Հարգելի գործատուներ, եթե ձեր կազմակերպությունում կան թափուր հաստիքներ և դուք փնտրում եք աշխատակիցներ, ապա ework.am հարթակում դուք կարող եք տեղադրել առկա աշխատատեղերի վերաբերյալ հայտարարություններ, ծանոթանալ աշխատանք փնտրող անձանց ինքնակենսագրականներին և գտնել անհրաժեշտ մասնագիտական որակներին համապատասխան աշխատակից։ Ինչպես գրանցվել հարթակում։ Քայլ 1։ Անհրաժեշտ է մուտք գործել ework.am կայք։ Քայլ 2։ Բացված էջում սեղմել «Մուտք» կոճակը, ընտրել ձեր տարիքային խումբը, որից հետո կարող եք սեղմել «Շարունակել» կոճակը։ Քայլ 3։ Ընտրել «Գրանցվել» բաժինը։ Քայլ 4։ Անցնել նույնականացման գործընթացը՝ լրացնելով պահանջվող տվյալները և սեղմել «Նույնականացնել» կոճակը։ Համակարգը կիրականացնի ստուգում և հաջող նույնականացման դեպքում կցուցադրի համապատասխան հաղորդագրություն։ Այնուհետև անհրաժեշտ է լրացնել ձեր հեռախոսահամարը և էլեկտրոնային փոստի հասցեն, ապա սեղմել «Գրանցվել» կոճակը։ Քայլ 5։ Օգտահաշիվն ակտիվացնելու համար համակարգը ձեզ կառաջարկի ստուգել էլեկտրոնային փոստը, անցնել հաղորդագրության մեջ նշված հղմամբ և բացվող էջում սահմանել գաղտնաբառ։ Քայլ 6։ Սեղմել «Հաստատել» կոճակը։ Եթե արդեն գրանցվել եք հարթակում, ապա կարող եք մուտք գործել կամ էլեկտրոնային փոստով և գաղտնաբառով, կամ «Ես եմ» ազգային նույնականացման համակարգի միջոցով։ Հարթակ մուտք գործելուն պես անհրաժեշտ է օգտահաշվի ձախ անկյունում ընտրել կազմակերպության անվանումը, որից հետո կարող եք «Աշխատանք» բաժնում ստեղծել աշխատանքի հայտարարություն և լրացնելով համապատասխան դաշտերը՝ տալ «Պահպանել» հրահանգը։ Ստեղծված աշխատանքի հայտարարությունն աշխատանք փնտրողներին տեսանելի դարձնելու համար անհրաժեշտ է սեղմել «Հրապարակել» հրահանգը։